Արգելի, սիրելի ժողովուրդ, քույրեր եւ եղբայրներ։ Շնորհակալ եմ այս վերաբերմունքի, ջերմության, ընդունելության, վստահության համար։ Շատ զգացված եմ եւ այսօր, որ մեր կոչով տասնյակ հազարավոր այսօր ժողովուրդ այստեղ է եւ 100 հազարավոր հեռուստացույցով են նայում, լսելու մեզ, թե մենք ինչ ենք ասելու, ինչ ենք անելու։ Ամենակարևորը ես ձեզ ուզում եմ ասել, որ ես գիտեմ ձեր դարդն ու ցավը, ձեր խնդիրը, պրոբլեմը։ Եվ ամենակարևորը գիտեմ դրանց լուծման ձևը։ Ես ձեզնից մեկնեմ ոչ թե խոսքերով, այլ իրական կյանքով, որ ամեն օր շփվում եմ, տեսնում եմ, լսում եմ, եւ միշտ ձեռքս պուլսի վրա է երկի վիճակը, տնտեսությունը, ժողովրդի կարգավիճակը, ապրելակերպը։ Ես խոսում եմ ի սրտե։ Դու գիտեք, որ 2009 թվականից հետո, որ միջազգային համաշխարհային ճգնաժամը սկսեց, Ծառուկյանը ասում էր, որ անպայման հարկավոր է թեթևացում, օգնություն, միջամտում, բայց ասում էին որոշ մարդիկ լուրջ դեմքերով, Ծառուկյանը չի տիրապետում, բայց այսօր արդյունքը եղավ այն, որ 2009 թվականից մինչև 2014 թվականը 15,000-ից ավել կառույցներ, հիմնարկներ, կրպակներ փակվել են, մարդիկ մնացել են անգործ, միլիոնավոր մարդիկ անաշխատանք են մնացել, որ այսօր անգործության թիվը հասել է 43%-ի, արտագաղթը, որ ամեն ինչ մենք տիրապետում ենք, մենք գիտենք։ Այո, ճգնաժամի ժամանակ պետք է մարդկանց աջակցեն, օգնեն, հնարություն տան, պայման ստեղծեն, որ մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն, չփակվեն։ Եվ մինչև այսօր փակվում են այդ կրպակները, այդ գործարանները։ Իսկ այսօր ժողովրդի վիճակը ծանրագույն է։ Այսօր հիմնական այստեղ կանգնածները ես գիտեմ, որ ժողովրդի 90-95%-ը վանկի տոկոսների տակ է։ Ճիշտ է, թե ոչ։ Այսօր հարցը ոչ թե խոսքով, այլ գործով պետք է լուծվի։ Պայման հնարավորություն պետք է լուծվի, որ մարդը այսօր երեխան մրսում է, գազը տուն է, ոչ թե գազ չմիացնի, որ փող չունի, թուղթ է վառում, կամ սպասում է, որ մյուս օր առավոտյան գնա, խանութից հաց գնի, որ մի օրվա հաց լինի, էժան գնով վերցնի։ Մենք սա պետք է կարգավորենք։ Ամոթ է մեզ, մեր հիմնական ստեղծած այդ կարգավիճակին, որ կարողանա աշխատող ժողովուրդը, ստեղծող ժողովուրդը աշխատի, ստեղծի իր ընտանիքը պահի։ Հիմնական իմ տեսակետն ու մոտեցումը սա է։ Իսկ այսօր ամենակարևորը Ծառուկյանին ոչ մի դժվարագույն խնդրով չեն կարող վախեցնել։ Ծառուկյանը ամեն ինչ տեսել է, դժվարություն, նեղություն, անարդարություն, բայց երբեք չի կոտրվել։ Ծառուկյանը մինչև վերջ իր գործը առաջ է տարել։ Սիրելի ժողովուրդ, ես այսօր այստեղ եմ, ճիշտ արդեն մոտ 8-10 տարի անցած ասում են, Ծառուկյանը չի անի, Ծառուկյանը չի գնա, Ծառուկյանը ինչին պետք է։ Այո, իրենք ճիշտ են ասում, Ծառուկյանը ինչն է պետք, գլուխը անցավ ցավի տակ դնելու, բայց պետք է մեկը լինի, ոչ թե իր մասին մտածի, ազգի պետության ժողովրդի, որտեղ միայն մի մարդ է, չի կարող լավ լինել, ազգովի պետք է լավ լինենք։ Եվ այսօր ես նորից եմ ասում, չկա մի բան, որ Ծառուկյանը ասած լինի, չանի։ Չկա այդպիսի բան, ոչ մեկը չի կարող ասել, ինչ որ խոսք եմ տվել, ժամանակից շուտ արել եմ։ Կան մարդիկ տարածում են, դեն միշտ ասում եմ, 8 տարի տարածում են, Ծառուկյանը չի գնա, Ծառուկյանը չի, հեսա կասի, վաղը կասի, 10 օր հետո կասի, բայց Ծառուկյանը ինչ որ ասել էր, մինչև վերջել պահեց իր խոսքը, հանուն հարգանքի, հանուն վստահության, հանուն ժողովրդի այդ հավատքի, որ իմ հանդեպ պահում և պահպանում են։ Սիրելի ժողովուրդ, այսօր հաղթանակը մերն է, ձերն է։ Ես ուզում եմ ասել, որոշողը ժողովուրդն է։ Եթե այսօր 15,000-ով մարդիկ այստեղ են, 100,000-ներ հեռուստացույց են նայում, իհարկե կա մասը, որը այսօր մեր կողքին չի, բայց հույսով եմ, որ վաղը կլինի, որտեղ հարցը ոչ թե Ծառուկյանին է, ոչ թե Ռաֆի Հովանիսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, այսօր հարցը ժողովրդինն է, այսօր ժողովուրդը ծայրագում վիճակում է, այսօր ամսա վերջին մարդը մտածում է, պարտքը փակի, հարկը տա, տուշտուգանք տա և տանի բանկի տոկոսները փակի, որ սրա առաջ պետք է առնվի, մարդկանց հնարավորություն ու պայման ստեղծվի,
բոլորն էլ ուզում են լավ ապրեն, բայց դրա համար մարդիկ պետք է միասնական լինեն։ Ուժը ժողովրդի մեջ է։ Միասնական լինելը, հաջողությունը ձերն է։ Եթե մենք այսօր այստեղ հավաքվել ենք, ինչ ասել ենք, միշտ մեր գործին տեր ենք եղել։ Այսօր ձեր կողքին ենք հիմնական խնդիրները կարգավորելու, պայմանարարություն ստեղծելու, միավորելու, միասնական լինելու, համախմբելու և իրականացնելու։ Հաջողությունն ու հաղթանակը միայն դրա մեջ է, սիրելի ժողովուրդ։ Երբ որ դուք միասնական մի մարդու պես հանուն երկրի, հանուն ժողովրդի, ձեր ապագայի, ձեր երեխայի իրար կողք եղաք, ուրեմն անմիջապես ինչ քայլ կատարել ենք, դա անմիջապես լուծելի է։ Եթե տեսնում եք մի քան օր փոքր ու միջին բիզնեսի գործարանները համախմբվելով ինչ հարց բարձրացնում են, հարցը լուծում է ունենում, հետաձգվում է։ Ամսի 10-ին համապատասխան դուք այստեղ էիք, սահմանադրական փոփոխումները հետաձգվեց, իսկ ազգովի կանգնելը, ուրեմն բոլոր հարցերը, ժողովրդի թելադրանքը իրականություն է դառնալու։ Նորից եմ ասում, ուժը ժողովրդի մեջ է, ոչ մեկը չի համարձակվի ժողովրդին կպնել, ժողովրդին նեղացնել։ Մենք ոչ մի անօրինական բան չենք անում, մենք անում ենք այն, ինչ որ օրենքի սահմանում է, մարդու իրավունքների մեջ է։ Եվ մի բան էլ ուզում եմ ձեզ ասել, որ ամենակարևորը, մենք պետք է միասնական լինենք։ Հիմնական երյակի ընդհանուր որոշման ինչ որ հարց բարձրացնենք, մենք այնպես պետք է գործենք, պետք է անհատական գործողություններ չլնեն։ Ամենակարևորը շտապելը հաջողության չի բերի, ճիշտ հասկացեք։ Մենք գործը սկսել ենք, պետք է ավարտենք, ավարտենք, այն խնդիրները լուծենք, որի է հանրաժեշտությունը այսօր կա։ Ես ուզում եմ ասել, որ ես ձեր կողքին եմ, մինչև վերջ, մինչև մեր խնդիրների լուծումը։ Եվ այսօր ես ուզում եմ մի քանի դրույթներ կարդալ ձեր համար, այն հեռուստադիտողների համար, որոնք անհամբեր այսօր սպասում են, միլիոնավոր հայորդների համար, որոնք արտագաղթել են Հայաստանը, իրենց ընտանիքը, բալիկներին թողնելով գումար վաստակելու համար դրսում են, բայց նա օր ու ժամ սպասում են, երբ լինի պահը, որ նրանք անմիջապես հնարավորությունը պայման լինի, որ հետ վերադառնան իրենց հայրենիքը, իրենց ընտանիքը, իրենց բալիկների, իրենց ծնողների մոտ, և մեր ամբողջ սփյուռքահայության համար, որոնք ամենա հայրենասեր մարդիկ, կարոտով, հույսով միշտ կողմնակից են Հայաստանի հզորացումը, ժողովրդի բարեկեցությանը։ Ես հիմա ուզում եմ ընթերցել այդ դրույթներից մի քանիսը։ Սիրելի հայրենակիցներ, ակնհայտ է, որ երկիրը գտնվում է ծառանգույն վիճակում։ Վերջին տարիներին Հայաստանի տնտեսությունը հասցվել է կացվածահար վիճակի, որպես հետևանք մենք այսօր ունենք աղքատության ահռելի մակարդակ և արտագաղթի վտանգավոր ցուցանիշներ։ Օրեցօր խորացող քաղաքական մենաշնորը էլ ավելի է սրել երկում առկա անվստահությունը և անհանդուրժողականությունը։ Ձախողումները համատարած են տնտեսության ներքին քաղաքականությունում, ակնհայտ են անհաջողությունները նաև արտաքին քաղաքականության ոլորտում։ Այսօր իշխանությունը չի առաջարկում երկրի զարգացման և առողջացման որևէ խելամիտ և հավատներ շնչող ծրագիր։ Դա նշանակում է, որ մարդկանց կյանքն ավելի է վատանալու, ու հենց այս պահին իշխանությունը առաջ է քաշում սահմանադրական փոփոխությունների իր գաղափարը, որպիսի վերարտադրվի և շարունակի Հայաստանը կառավարել նույն մեթոդներով և նույն մարդկանցով։ Դուք համաձայն եք իշխանության այդ քայլերին։ Այս վճռական պահին ժողովրդի վերաբերմունքը պետք է հստակ արտահայտի։ Մենք երեք քաղաքական ուժերս գիտակցում ենք այն լրջագույն պատասխանատվությունը, որը ստանձել ենք։ Ես որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ վստահեցնում եմ, որ ձեզ հետ միասին մենք իրացնելու ենք հանրային համաժողովրդական պահանջը։ Հայաստանը զարգացման և երկրի ուղու վրա դնելու համար անհրաժեշտ են նոր որակ իշխանություն և նոր քաղաքականություն։ Դուք համաձայն եք։ Սիրելի հայրենակիցներ, կյանքն այսօր պարզապես պարտադրում է գնալ արմատական փոփոխությունների։ Հայաստանում փոփոխությունները անխուսափելի են, դրանում չկա ոչ մի կասկած։ Մեր հստակ դիրքորոշումը հետևյալն է. մենք կողմ ենք խաղաղ անցում իշխանություններին։ Ես իմ ղեկավարած կուսակցությունը և իմ գործընկեր կուսակցությունները պատրաստ են ցանկացած սցենարի։ Մենք Մայդանի կոչ չենք անում, բայց ես արդեն ասել եմ, որ Մայդանի այլ ընտանքը չպետք է լինի լճացումը, ժողովրդի թշվառությունը և ամեն գնով վերարտադրվելու իշխանության ծրագրերը։ Պատմական փոփոխությունները այս փուլում շատ կարևոր է մեծացնել համաժողովրդական համախմբման ծավալը,
ոչ ոք Հայաստանում չպետք է մնա դիտորդի դերում։ Սա բոլորիս գործն է։ Լուրջ անելիք ունի նաև Սփյուռքը։ Պետք է վերանայի Հայաստան Սփյուռք հարաբերությունների ոչ համակարգը։ Սփյուռքի քաղաքական եւ տնտեսական հսկական ներուժը պետք է վերջապես օգտագործվի մեր երկրում։ Ես դիմում եմ Սփյուռքի մեր համայնքների ղեկավարներին եւ հեղինակավոր գործիչներին։ Հայաստան ունի ձեր կարիքը։ Միասին ստեղծենք իրական աշխատանքների մեխանիզմ։ Ես պատրաստ եմ այս հարցում դառնալ թե կազմակերպիչ, թե նախաձեռնող։ Հաջողության համար չափազանց կարևոր է նաև ներքին մթնոլորտը։ Ես այս հարթակին կանգնած որպես երկրաշխատար քաղաքական ուժի ղեկավար ուզում եմ հայտարարել, Վարգավաճ Հայաստանը երկրի ներսում չունի ճշտամիներ։ Երկիրը պետք չէ ներքին ճշտամիներ, երկրին պետք չէ ներքին ճշտամիներ։ Եվ երկրորդ, անկախ բոլոր քաղաքական փոփոխություններից պետական համակարգը իրեն պետք է զգա պաշտպանված եւ աշխատի հանդարտ ու կայուն մթնոլորտում։ Մարդու քաղաքական դիրքորոշումները որևէ ազդեցություն չպետք է ունենան նրա աշխատանքի, սոցիալական պաշտպանվածության, ունեցվածքի եւ անձի անձեռնմխության վրա։ Ես պատրաստ եմ դառնալ դրա երկխավորը։ Սիրելի հայրենակիցներ, որևէ մեկի մոտ կասկած չպետք է լինի, որ հոկտեմբերի 10-ից մեկնարկած համաժողովրդական շարժման այս ալիքով մենք հասնելու ենք մեր նպատակների իրականացմանը։ Արձանագրենք, որ սահմանադրական փոփոխությունների խնդիրը հետաձգվեց ժողովրդի ճնշման շնորհիվ։ Դա նշանակում է, որ համաժողովրդական ճնշումը պետք է լավելի մեծացվի եւ որ առանց ժողովրդի համաձայնության ոչինչ մեր երկում անել թույլ չենք տալու։ Եվ ես հիմա ուզում եմ հայտնել մի շատ կարևոր որոշման մասին։ Այսօրվանից սկսած մենք ողջ Հայաստանում սկսում ենք համաժողովրդական շարժման միասնական շտաբների ձևավորում։ Ցանկացած պայն ժողովրդին մոբիլիզացնելու համար դուք դառնալու եք մշտական գործող միավորներ բոլոր բնակավայրերում, համախմբելով ոչ իշխանական ուժերին, մեզ համախո արտախորհրդանական եւ բոլոր կուսակցություններին, հասարակական եւ քաղաքական շարժումների ողջ ժողովրդին։ Ես կարևորում եմ յուրաքանչյուր քաղաքացու ակտիվ մասնակցությունը եւ դերակատարումը։ Մենք պարտավոր ենք այս նոր ձևավորվող հզոր շարժումը տալ կառուցվածքային եւ կազմակերպչական լուծումներ։ Սիրելի հայնակիցներ, մենք շատ ժամանակ չունենք։ Առաջեշտ են այս խոր ճգնաժամային իրավիճակին դուրս գալու երկեր։ Պետք է կոտրել երկրում քաղաքական մենաշնորը։ Ճանապարհը հստակ է ամենասեղ ժամկետում գնալ ընտրական օրենսդրքի փոփոխությունների, վերացնելով մեծամասնական ընտրակարգը գնալ ընտրությունների։ Սա թույլ կտա երկիրը չտանել ցնցումների, խուսափել մայդաններից եւ համատեղ ջանքերով սել լուծել երկիրը եւ ժողովրդի առաջ կանգնած լրջագույն խնդիրները։ Իսկ մինչ այդ հաշվի առնելով ժողովրդի օրասական վիճակը եւ գոյություն ունեցող լրջագույն խնդիրները, մենք վերահաստատում ենք մեր պահանջները ռացիոնալ քննարկումների դաշտում, հստակ ժամանակացույցով լուծել այդ խնդիրները։ Սա այս իրավիճակից դուրս գալու գրագետ օպտիմալ ճանապարհը։ Իսկ եթե իշխանությունը շարունակի անտեսել եւ մերժել համաժողովրդական շարժման արդարացի պահանջները, ապա մենք երեք քաղաքական ուժերով, մեզ համախո այլ քաղաքական ուժերով, երավել լայն համախմբված ժողովրդական շարժմամբ փողոցում եւ հրապարակներում կանգնած 100,000-ներով կպարտադրենք իշխանապողություն, նոր իշխանության ստեղծում եւ արտահերտ ընտրություններ։ Մեր գործը արդար է, Աստված պահպան մեր բոլորին։ Եվ այսօր ես ասում եմ, ոչ մի նստացույց չի լինելու, մինչև մենք երյակով ընդհանուր պայմանավորության չգանք, եւ եթե դրա կարիքը լինի, ուրեմն ստացույց մյուս հարավակին այդ հարցը մենք կբարձրացնենք։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։